Դանիայի խորհրդարանից մի պարտաճանաչ պաշտոնյա Ռիկե Տուբորգ ազգանունով պաշտոնապես պատասխան ուղարկեց, թե ուշադիր եղեք։ Դանիայի խորհրդարանում ծառայողական ավտոմեքենա ունի միայն խորհրդարանի խոսնակը։ 2014 թվականին Նիկոլ Փաշինյանին ապշեցրած Դանիայի խորհրդարանի ոչ գրությունը ոչ էլ 10 տարի անց 2024-ին նրա այցը նույն խորհրդարան չհամոզեցին, որ իր իշխանության տարիներին այդ օրինակով նվազեցնի ծառայողական ավտոմեքենաների թիվը։ Չնաշխարիկ պադավատապետություն։ Հայաստանի պադավատապետությունն ընդլայնվում է նոր ավտոմեքենաներով։ Կառավարությունը 49 նոր ավտոմեքենա ձեռք բերելու որոշում կայացրեց հուլիսի 11-ի նիստում։ Թափանցիկ կառավարման խոստումներով իշխանության եկած Փաշինյանն ու նրա կաբինետը չզեկուցվող նախագծով առանց հանրային լայն քննարկման որոշում կայացրեցին պետական միջոցներից 1 միլիարդ 38 միլիոն դրամ հատկացնել մեքենաների գնման համար։ Մատակարարն էլեկտրոնային աճուրդով ընտրված Ավանտգարդ ընկերություն ն որը նաև Մերսեդեսի պաշտոնական ներկայացուցիչն է Հայաստանում։ Կառավարությունն ընկերությունից Volvo Magnish-ի էլեկտրական շարժիչով մեքենաներ է նախընտրել գնել, գնման պայմանագրի ուսումնասիրությունից պարզ է դառնում, որ ավտոմեքենաներից մեկի արժեքն օրինակ 43 միլիոն 800 հազար դրամ է։ Այն ներկայացուցչական դասի ամենագնաց է։ Ձեռքբերված էլեկտրոմոբիլներից վերցի արժեքը 90 միլիոն դրամ է, 39.780 միլիոն դրամ։ Որ պաշտոնյաների ծառայողական մեքենաներն են թարմացվելու եւ ինչ հիմնավորմամբ գնումն իրականացնող պետական գույքի կառավարման կոմիտեն այս հարցի պատասխանը չի տալիս։ Factor TV-ի գրավոր հարցմանի պատասխան գերատեսչությունից փոխանցում են, որ առայժմ հայտնի չէ, թե ում են սպասարկելու այդ ավտոմեքենաները։ Հայաստանի Հանրապետության կառավարության կողմից համապատասխան որոշման ընդունմամբ միայն կհստակեցվի, թե որ պետական մարմիններին են ամրացվելու ձեռքբերված տրանսպորտային միջոցները, իսկ թե որ պաշտոնյաներին են դրանք սպասարկելու։ Նշենք, որ նման որոշում կայացնում է համապատասխան մարմինը, հիմքը ընդունելով կառավարության 2023 թվականի սեպտեմբերի 28-ի N1666 որոշմամբ կարգավորումները եւ պահանջները։ Ինչու է հանրային միջոցներից 1 միլիարդ դրամից ավելի գումար ծախսվել առանց հստակեցման, թե ում են անհրաժեշտ նոր ավտոմեքենաները։ Կառույցը միայն հայտնում է, որ Փաշինյանին սպասարկող շարասյունը չի թարմացվելու նոր էլեկտրոմոբիլներով։ Ընդդիմադիր Հայաստան խմբակցության падգամավոր Թաթևոս Ավետիսյանն այս ծախսն անարդյունավետ է համարում։ Կառույցների այո, ամբողջական գնահատման դեպքում հստակ հաստատագրված իրենք պետք է իմանան ինչ անհրաժեշտություն ունեն եւ ըստ անհրաժեշտության գնում իրականացնեն։ Դա մեկ, երկրորդը չափորոշիչներ կան իվերջո եւ այդ չափորոշիչներով այսպես ասենք այդ կարիքների գնահատումը տենց բարդ ֆիզիկա-մաթեմատիկական ինչ որ քննի լուծում չի, այսինքն հստակ այնտեղ կա շահագործման ժամկետներ ավտոմեքենաների եւ ամենակարևորը ում կարող են հատկացնել ավտոմեքենաներ, ընդեղ հստակ գրված չի։ Քաղաքացիական պայմանագիր խմբակցությունից ազգային ժողովի տնտեսական հարցերի հանձնաժողովի նախագահ Բաբկեն Թունյանը համակարծիք չէ, որ անարդյունավետ ծախս է։ Factor TV-ի հետ կարճատև հեռախոսազրույցում նա խոստացավ ավելի ուշ մեկնաբանել գնումը, բայց հետո չարձագանքեց մեր զանգերին։ Թունյանի ղեկավարած հանձնաժողովի կազմում ընդգրկված Թաթևոս Ավետիսյանը ծառայողական մեքենաների կրճատման վերաբերյալ իշխանության խոստումները համարում է պոպուլիստական։ Պոպուլիստ է կարճ պատասխանը, այսինքն ականջաճո խոստումներ են տալիս հանրության համար այսպես սպասված ուրեմն կոնկրետ խնդիրներ են լուսման դնում եւ ճիշտ հակառակը անում, սա կարճ պատասխանից ավելի վերաբերելի խորքային սովորեցին ճոխություններին, հաճույքներին, այսպես ուղակիրներին, ավտոմեքենաներին։ Կառավարական պադավատների ճող գնումներն այսքանով չեն եզրափակվում։ Մեկ այլ թանկարժեք ավտոմեքենա էլ գնվել է քնչական կոմիտեի նախագահ Արգիշտի Քյարամյանի համար։ Ռոբերտ Քոչարյանի որդուն Սետրակ Քոչարյանին ու հետախուզման մեջ գտնվող գործարար Սամվել Մայրապետյանին պատկանող Toyota Երևան ընկերությունից 49 միլիոն դրամով 2024 թվականի արտադրության Toyota Land Cruiser 300 ամենագնաց է գնվել։
Չնայած իշխանավորների պնդումներին 2018 թվականից հետո ծառայողական մեքենաների քանակը ոչ թե կրճատվել է, այլ ավելացել։ Սա են փաստում ֆինանսների նախարարության պաշտոնական տվյալները։ Դեռևս 2018-ին ծառայողական մեքենաների թիվը եղել է 902։ 2024 թվականի բյուջեի նախագծով պաշտոնյաներին սպասարկող ճիշտ այդքան 902 ավտոմեքենակա։ Այս թիվը սակայն չի ներառում ուժային կառույցների պաշտոնյաներին սպասարկող ավտոմեքենաները։